Alagaz astkheri mech adamande tag glkhin sareren ver amberen ver tikne tvel samurugh kai silam havki tever unim trnin kertam alagaz jaktis astkhet psak unim sertis michin zari elas sertis michin drakht unim vart u balbur Ser u saz, ari girkes, mar-mar zaros, ternik, ertan kalakas. Sari hovibes, amperi peshovartzvi tevin zagemu ertam. Jin jakhpuripes, talugandarov chort terevnere, kirkemu ertam. Ach, kyankhs toshnets u tsnorkneres gnatsin ashnan havkeri nman. Du el tsarretsir barartsunknels. Sirus yeraze vokhpam u ertam. Varti u garnan anushik yerker kyankhi aperits glglangukan. Bavakan e. Yes vaghem hoknel. Mnak barevs. Mermenjan ertam. Ծաղիկ էի նորաբողբոջ սարի լանջում երկնի տակ, ինձ կդյութեր արվի խոխոչ, ինձ կողջուներ արեգակ, գիշերներ աստղուլուսին վարկիչտ էին երկնքեն, ու հեքիաթներ ինձ կասեին կախարդական ոսկեղեն, կառների հետ լուսացակին եկար սարը, ջան աղջիկ, ինձ քաղեցի դրիրանգին կրծքիդ վրա գեղեցիկ, Այնտեղ շքեղ ես ապրեցա երազներով երջանիկ, սերը դավեց ինձ, սևաչյա, ես չորացա, ախ աղջիկ. Մութը գրկած գետ ու գետին, հով ու ալիք կշնչեն, երկին գրկած աստղ ու լուսին, արտերնանդոր կմնջեն. Սիրտս, սիրտս թուր կզարկե, սեր ու երկեր էլ չկան, Նոր էր ծլած, արև սիրեց, արև աչեր էլ չկան։ Վարաստղերը երկնից ընկան, վարդու շուշան թարամեց։ Ախ իմ կյանքս, անուշ կյանքս, կտոր, կտոր կշրվեց։ Հովն ու ալիք կուքան, կերթան, ցավաց սիրտս կշոյեն, ու իմ սիրուս մրմունջներից տխուր երկեր կհյուսեն։ Սիրտս երկինք է ամեն արարած աստղ ունի այնտեղ, գաղ ունի այնտեղ։ Սիրտս երկինք է բույր կուդածաղկին, սեր կուդակույսին, կյանք կուդան կյանք չորանաբադին, ամայի սրտին, սիրտս երկինք է։ Հոգնած ծովը փրփուր բերնին ափին ընկած կհեվա, ժերապերից մեկը մթին ծովի վրա կսողա, Վերքը սրտիս անքուն, անտուն, կյանքից հերու եմ փախել, կուզեմ ապրեմ վայրի ապում, ապրեմ մենակ անընկեր։ Աստղունք մեկ-մեկ ելան բազման, երկնի փիրուս աթորքում, աստղերի պես երկեր սելան հոգուս մռայլ խորքերում, սրտիս լարերն տրտուն, տրտունջ, թոշնած կյանքս երկեցին, հովը սուրած մունչ ու մրմունչ, Աստղունք վրաս լուր լացին։ Ախ մեր սիրտը լիքը դարդ ծավ, որ վարև չտեսանք, Ախ մեր կյանքը սևով անցավ, աշխարից բան չիմացանք, Հարուստ մարդիկ կուտեն, խմեն աշխարի ճող սեղանից, Մենք աշխարի խոր տղերքն ենք, մեզ պայ չկա աշխարից, Հեղ ճախկատի հոգին դուրս գա, քարից, հողից, հաց քան է, բերով հացը հարուստին դա հարուստ նիշխ է, վայել է, Հեղ ճախկատը դարը դատի, դա դար գնստի, էյ աշխար, են ինչու ես քարը թողնում քարի վրա, քար աշխար, ձայնը սնչում է խավարի խորքից, գտա հայտնվիր սուրբ ճշմարտություն, Ես քեզ եմ փնտրել իմ կյանքի շեմքից եւ տես քարացա անհուն տանջանքում։ Բյուր ուղիներով ես դիմեցի քեզ, քո հետքն ու շուքը նույնիսկ չգտա,
Ես ստության մեջ, մոլորության մեջ ջախջախվեց կյանքս, ու դու չես գտա։ Օգնած եմ հիմա, անուշ ու հիվանդ, բայց հավատում եմ, ունիս գոյություն, բայց էլ չմնաց մի ուղի անհայտ, ախ երևացիր մեծ ճշմարտություն։ Եվ ես ուշ կառնիմ, կգոտե պնդվիմ, ցուպս կվերցնեմ և ճամփա կերտամ, լույսըդ կավետեմ խավար աշխարհին, մոլոր մարդկության վեհ կյանքը կուտամ։ Յոթն անգամ ահա ատում եմ, ատում իշխանությունը սերուդներ լափով, անհակ վաշխարու, անկուս ծրյակեր, պատերազմների հավերժ հերուրող, անցած տարերի, կալիք տարերի մեծ դահիճն է նա և մեծ ավազակ, իր անցած ուղին ոչիր ու նախչիր, սարսափներ վիժող, ոխակալ ոհմակ, նա հրեշի պես կրծքիս է նստել, բռունցքն է ահա սեղմել ճակատիս, և ամեն քայլի շղթա է զարկել, փականք է դրել լեզվիս ու մտքիս, նա փշրում է միշտ մեր ուսերը վար, ամենուր հասնում ճզմում է մարդուն, և իրավունքի դաժան անունով բյուր կառապներից բուրգեր է կերտում, և ամեն ինչ է իշխանություն, իրավունք, օրենք և արդարություն, նա ինքն է խիղճը և չարն ու բարին, իսկ դու գերեզման, դու ոչնչություն։ Կտեսնեմ ահա, լուր երեկոյին բարախցուղ կելնի իմ հոր օջախեն, և ուրիներս մարմանդ կորորվին, ծղրիդը գերքե անտես խորշերեն, մեղմ ճրագի տակ նստել է տխուր ծերունի մայրս մանկիկս գրկին, մուշ-մուշ քնել է մանկիկս անդոր, ու աղոտ կան է մայրիկս լրին։ Ամենեն առաջ թող ինքը հասնի ամեն հիվանդի, հերու ճամփորդի, ամենեն հետո թող ինքը հասնի քեզ, իմ խերջ որդի, իմ որդի։